Լաբորատոր աշխատանք՝ թելավոր ճօճանակի տատանումների ուսումնասիրում։ Նպատակը՝ ճօճանակի թելի երկարությունից տատանումների պարբերության և հաճախության կախվածության պարզաբանումը։ Անհրաժեշտ սարքեր և նյութեր՝ անցքով կամ կեռիկով գնդիկ, թել, ամրակալ կցորդիչով և թաթով, վայրկյանաչափ, չափաժապավեն, մկրատ։ Աշխատանքի ընթացքը՝ 100 սմ երկարությամբ թելից կախել գնդիկ, կստացվի թելավոր ճօճանակ։ Այն կախել այնպես, որ փոքր֊ինչ սեղանից կամ գետնից բարձր լինի։ Գնդիկը շեղել հավասարակշռության դիրքից 8-ից 10 սմ և բաց թողել։ Չափեք 40 լրիվ տատանումների ժամանակը, բանաձևերով հաշվեք տատանումների պարբերությունը և հաճախականությունը։ Չափաժապավենով չափեցի 100 սմ երկարությամբ թելը, կտրեցի մկրատով։ Նրանից կախեցի կեռիկով մետաղյա գնդիկը։ Այն ամրացրեցի ամրակալի կցորդիչից այնպես, որ փոքր֊ինչ սեղանի կամ գետնից բարձր լինի։ Չափաժապավենը դրեցի գնդիկի տակ և բաց թողեցի և անմիջապես միացրեցի վայրկյանաչափը։ Չափեցի 40 լրիվ տատանումների ժամանակը, բանաձևով հաշվեցի տատանումների պարբերությունը և հաճախությունը։